Մենք նաև սա գաղտնիք չէ, որ նախագահի հետ թողարկման ժամանակ դու եղել ես մեզ հետ, նաև օգնել ես նաև ուրեմն գտնել հարցեր լսարանից, որոնք հետաքրքիր են իրենց բովանդակությամբ, քանի որ օբյեկտիվ պատճառներով մենք չենք կարող նաև դրանով ընթացիկ զբաղվել, եւ շատ շնորհակալություն առհասարակ, որ մեզ օգնեցիր ստեղծել այսպիսի պրոդուկտ, որը 5-րդ օրն է, չի դադարում արձագանքներ եւ ուրեմն հիստերիկ ինչ-որ դրսևորումներ առաջացնել։ Ձեր համար ջանքերը եւ նախագահի հրաշալի, այսպես ասած, 7 ժամյա բեմելը ոչինչ տեղ չէին թողելու բարելավման, ուստի իմ եւ մյուս ընկերների ջանքերը ստից բաներ էին։ Ի համեմատ նրան, ինչ արեցիք դուք Եռյակով։ Շնորհակալություն։ Երևի սկսենք, գիտես, մի հատ հարցում ուրեմն, քանի որ մենք նաև տեսնենք մեր լսարանում ինչպես է, հիմա հարցում կհայտնվի ընկերներ, խնդրում եմ ակտիվ քվեարկել, մենք ուզում ենք հասկանալ, թե մեր հիմնական լսարանից որ տոկոսն է նայել ամբողջությամբ եթերը, 7 ժամյա նայել դեռևս մասամբ կամ նայելա գուցե նորա պատրաստվում նայել, քանի որ ժամանակ չի ունեցել, կամ առասարակ չի պատրաստվում նայել, մեզ համար շատ կարևոր կլինի ձեր ֆիդբեքը եւ շնորհակալ կլինենք, եթե ակտիվ մասնակցեք։ Աշոտյան, ուզում եմ սկսենք առասարակ նրանից, թե արդյոք քեզ համար սպասելի էր, որ այս կարգի ռեզոնանս կունենա պոդքասթը, այս կարգի տենց տվայտանքների մեջ կգցի իշխանություններին, հենց պոդքասթից ժամ-ժամուկես հետո, նաև տարբեր խմբերի կողմից, առհասարակ քեզ համար սպասել էր նման արձագանք, թե ոչ։ Նախ, եթե թույլ տաս, միջև բուն հարցիդ պատասխանել, ասեմ, որ մի քանի արձանագրումներ պարտավոր ենք անել։ Նախագահի պոդքասթային հյուրընկալումը ձեզ մոտ նախ եւ առաջ ձեր համար մեդիա իվենթ էր, այսինքն հայկական մեդիա դաշտում դուք էլ շեշտեցիք, դա աննախադեպ վարկաբեկված բառը, բայց այս դեպքում տեղին է, աննախադեպ երևույթ էր եւ դա մեդիա իվենթ էր։ Երկրորդ կարևոր արձանագրումը այն է, որ Սերժ Սարգսյանը վերադարձրեց քաղաքական օրակարգ մի շարք կարևորագույն հարցեր, որոնք Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը տարբեր ֆեստիվալներով, համերգներով, ծածկադմփոսներով փորձում են մոռացության մատնել։ Դա Արցախ, բանակցություններ, պատերազմ, պաշտպանություն եւ այլն, այսինքն ընդամենը մեկ ուժեղ թիրախային հարված եւ այդ ամիսների, եթե չասեմ տարիների այդ ամբողջ Ջենիֆեր Լոպես փուչիկը պայթեց։ Լրիվ համաձայն եմ, լրիվ համաձայն։ Շատ կարևոր թեմա էր։ Երրորդ արձանագրումը իհարկե նախագահի անձնական իմիջային վերադիրքավորումներ, որովհետեւ այո, ես համաձայն եմ այն մարդկանց հետ, որոնք ասում էին Ազատիր ջան, եթե սենց կարայիր, շուտ անեիր, եւ սա շատ կարևոր բան է։ Չորրորդ արձանագրումը, որ սա նաեւ միջազգային լրահոսի մաս դարձավ, սկսա միջազգային, որովհետեւ ես հետևում էի նաեւ ռուսական, անգլալեզու որոշ կայքերի, ադրբեջանական կայքերը ֆանտաստիկ էին, ճակերտավոր, Չէ, լուրջ ընդդեմ տենց տարածում։ Семидесятилетний сепаратист Սերժ Սարգսյան, սենց որակումներով, ու տակից премьер-министр Армении Նիկոլ Փաշինյան, он красавчик, Давай ախպերս, էլի, давай, էլի։ Այսինքն այս մասն շատ կարևոր էր, որտեղ միջազգային արձագանքներ կար, եւ դա ոչ թե մեր համար ցիտման ինդեքսը, գիտնականներ չենք, որ ուրախանանք այնց հոդվածների տպագրությամբ կամ ցիտման ինդեքսով, այլեն որ հայկական հարցը, Արցախի հարցը իմաստնավորի եւ ազգայնականությունը, ազգային խնդիրները Հայաստանում կենթանի են եւ վերադարձել են քաղաքական օրակարգ։ Այս մի քանի արձանագրումները որպես պոզիտիվ աշխատանքային սպասելի, բայց ոչ այդ աստիճանի։ Հիմա բուն քո հարցին վերադառնամ, իհարկե ակնկալվում էր, որ Նիկոլ Փաշինյանը իր ուսապարկերը անպայման պետք է անդրադառնան հարցազրույցի փաստին, հնչած գնահատականներին, բայց որ դա կկրի սենց չդադարող էպիլեպտիկ նոպայի, այսպես ասած, բնույթ եւ կսկսվի առավոտյան 6:30-ից ու տենց կշարունակվի, թեպետ այսօր Նիկոլը փորձեց հիմնավորել, որ ինքը 5-ից աշխատում է, եթե ինքը 5-ից աշխատում է, առաջի ստատուսը
դրել է 6:30-ի կողմերը, հետեւաբար ոչ լողացել է, ոչ լվացվել է, ոչ հագնվել է, 1.5 ժամվա ընթացքում դիտել է 7 ժամանոց հարցազրույցը, տոիսկ где-то 4 արագությամբ։ Ես չգիտեմ YouTube բանը պրեմիում ունի 4 արագություն։ Զուտ մաթեմատիկորեն ինքը լի խափեց, էլի հասկանում եք, այսինքն լողանալու պա, չլողանալու պա նորմալ է, հաստատ չի լողացել։ Չէ, ես այդ դաշտում չեմ ակնարկանում, թեպետ գուցե ակնարկը դա ինքը նորից ամենաստից հարցում խափեց, չասեմ 5-ից ես զարտում եմ, դա 5-ից հիմա որ ժամանակագրական չի։ 5-ից զարտում ես 6:30 առաջի ստատուսը գրել է ժամուկեսվա մեջ, ոնց է 7 ժամանոց հարցազրույցը խցկե։ Կամ կարող գիտես որ տարբերակն է Աշոտյան։ Դրելա բարձի տակ քնելա դեր հարցազրույցի վրա, ազատիչի ձայնի տակ չէ։ Մարդիկան ասում են գրելուց կոմենտներ, մի քանի տեսել եմ, նաև եթեր եմ տեսել, դեպ շուտս բլոգերներ կան, հիմնականում Ռուսաստանաբնակ, որոնք սենց են սկսում։ Չեմ նայել, բայց կարող է իրան այդ դեպքն է, որ չեմ նայել, բայց ես դες բան չեմ արել։ Ինքը իր բոլոր թերություններով անդերց, որ հերիքի մի 1000 մարդու հավերժ դժոխքում մնալու, իր բոլոր մեղքերով անդերս, այդ մի մեղքը չունի, ինքը այդ իմաստով խելոք է։ Եվ իր բոլոր արձագանքները հիմնականում նրա մասին էին, թե որտեղ իր մոտ ցավացել է։ Սերժ Սարգսյանը դաշնամուրի նման 7 ժամվա ընթացքում սեղմեց Նիկոլի բոլոր իր պաշտոնավարման բոլոր մազոլների վրա, բոլոր վերքերի վրա, որոնք որ այսքան ժամանակ փորձում էին ծածկադմփոց անել։ Եվ այդ խաղը, այսպես ասած, այդ իսպալնենյան շատ թիրախային էր ու Նիկոլի արձագանքները պատահական չի, չէ՞ որ նախագահն էլ ասաց, շատ կոնկրետ բան է կորզվել։ Ինչքան էլ Նիկոլը այսօր փորձում էր հեգնել այն մասին, որ տիպը շնորհավորեք իր թող մեծ ձեռքբերում դիտարկի Սերժ Սարգսյանը այդ փաստը, որ ես համաձայնել եմ հրապարակել այդ բաները, իդեպ այնտեղ էլ կա հա հիվանդություն, ասում է Սերժ Սարգսյանը ասում է 7 ժամ խոսել է 2 հոգու հետ, նշանակում ինքը շփման կարիք ունի։ Դա ասում է մարդ, որ ամբողջ օր էկրաններում է, սրտիկները մենակով, եկը ոչ մի տեսակի էկրանից չի, եթե իմ խալադիլնիկն էլ էկրան ունենար, Երևան ժամացույցի տեղը ինքը տես միտեղ կծալերը տեղ էլի սկրոլի տակ, այսինքն մարդ, որ անընդմեջ շփման կարիք ունի, չի իջնում որևէ արտակներից, այնքան խանդում է անգամ տենց ինչ ասեմ, տարին մեկ մեծ ծավալուն հարցազրույցներով կամ այս դեպքում 2 տարի մեկ, հա, այս բaragայում հանդես եկող նախագահին, ստայգել է հիվանդություն, էլի, այսինքն։ Գիտես որ նա մեկ է զավեշտ, դա հիշեցի, որ դա նայեցի, որ այդպես դու ասում ես օրինակ այդ շփումը, որ էլի իրականում զավեշտ է, որտեղ այդ մենակով ինքը շփումներ շատ է իրականացնում, բայց նաև ինքը տենց արդեն միջազգային մեմ էր, չէ, դարձել մի պա եւ տխրության սիմվոլ, երբ ուղակի միացնում էր տեսախցիկ ու Զենֆիրայի «Прости меня, моя любовь» տակ տխրում էր ուղակի։ Այսինքն բա ինքը ինչի կարիք ունի, եթե նույնիսկ 2 հոգի էլ չի բերում ու մենակով տխրում է եթերում։ Դա անընդմեջ խոսացող մարդ է բոլոր պարագաներում, հա, այսինքն այդ ընդհանրապես հերթական դրվագն եմ ձեզ հիշեցնում, թե ինչպիսի հիվանդագին ու ցավոտ ընկալումներ ունեցել Նիկոլայը։ Մի հատ էլ օրինակ, հա, սուտ ոտի վրա ստեր։ Նա Սերժ Սարգսյանը այնքան է ցավացրել, որ Նիկոլի պաշտպանական զենքը էլի սուտն է, այնքան դա չի կարում ճիշտը խոսի։ Ասում է դեսպանները հավաքվել էին հեղափոխության օրերին եւ աջակցություն էին առաջարկում։ Դες միջև այդ ասում է տենց բան չի եղել, այդ ասում աջակցություն էին առաջարկում։ Մի 40 րոպեանց լրագրողներից մեկը ֆայմում է, շնորհակալ կներեք, տես գիշերվա ժամը այդ բառապաշարը, հավանելի Երևանյան է էլի։ Ասում է, պարոն Փաշինյան, այդ ինչ աջակցություն էին առաջարկում։ Ասում է, դե առաջարկում էին տենց հաշտեցնել, տենց միջնորդել, հասկանում ես, այսինքն ակնհայտ է, որ մի շարք դեսպաններ ցավոք նա չասած թե ովքեր էին ներկա, ասած չեմ հիշում։ Գուշակելը դժվար չի։ Նիկոլ Փաշինյանի դեռևս իշխանություն չզավթելու պարագայում առաջարկել են աջակցություն։ Կան ակնհայտ է, չէ՞ որ այդ աջակցությունը մը տենց օթից չի ծնվել։ Պարզա որ միջև էլ էին տակից աջակցում, հիմա պրոստը ափաշկերա գնացել էին։ Պետք ինքը պատահական այդ ասեց։ Դրվագը Կարեն Կարապետյանի հետ կապված դու հիշացեցի, չէ՞ որ ասում է չեմ հանդիպել, հետո ոնց չեք հանդիպել, հանդիպել եմ ու 4 էտապով հանդիպում է պատմում, այսինքն այդ ստերի անգամ այսօր, հա, մի ժամվա մեջ ինքը չկարողացավ գոնե ունենալով 1.5 օր, գոնե ստրոյնի սուտ օրինի, կոնցեպտ օրինի, էլի տենց, կան ցակ ու ծրիվ
այդ ոնց որ տենց մի սուտը հանում էր կոնդիցիոների տակից, մի սուտը հանում էր ասած ձևով, էլի, հա։ մեջից եւ այլն։ Եվ Սերժ Սարգսյանի նամակի հետ կապված, հա, պարզա չէ ինչի մասին է խոսքը արդեն։ Ես դες նորից կրկնեմ մի բան, որ լսել եմ հենց նախագահի շուրթերից, ասաց չկա գետ մեկ փաստաթուղթ, որի տակ ստորագրել եմ ես, որի դեպքում հրապարակելու դեպքում ես կամ դուք իմ համար ամաչեք։ Եվ ես հիմա կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանն ունի պատմական շանս այս 7 տարվա ընթացքում վերջապես մի լավություն անել Սերժ Սարգսյանին եւ հրապարակել այդ նամակը, որտեղ որ ես գիտեմ ինչի մասին, արդեն կռահում եմ, չգիտեմ կոնկրետ, որովհետեւ գաղտնիության գրիֆը հանված չի եւ ինչ ինքը հենց այդ այսօր ասեց, հա, բայց ինքը սա նկարագրեց, այսինքն ռազմական բալանս շեշտեց, միջև այդ ասում էր ուժեղ տերություններից մեկի ղեկավարին է գրած, պարզա ասենք Օբամային չէր գրելու, պարզա, եւ հետոն ես գիտեմ եւ ես անհամբեր սպասում եմ Նիկոլ Փաշինյանի այդ լավությանը, ջանդամ թե որոշ անդիմադիր կվազի ընդդիմադիր կամ ընդդիմադիր գործընկերներին սպասարկող ԶԼՄ-ներ հետո այս կտորը չեն կտրի ասեն, որ տեսակ որ պասերով են խաղում, ինչպես մի հատ ռեպորտաժ են սարքել նրանցից մեկը, որը չի լուսաբանել նախագահի, երրորդ նախագահի այդ ոդկասթը չի լուսաբանել առհասարակ, հաջորդ օրը մտնում է վերլուծական ռեպորտաժով, ինչու է Նիկոլ Փաշինյանը պատասխանում են Սերժ Սարգսյանին։ Գնում է 6 րոպեանոց ռեպորտաժ ու վերջում sense լուրջ դեմքով ձեր սիրելի փորձագետներից մեկը բանը անում, մեկնաբանում է, որ բանա, որովհետև ընտրություններից առաջ նա ուզում է բարձրացնել Սերժ Սարգսյանի բարկանիշը։ Պասերով։ Ասենք այն Սերժ Սարգսյանի, որն ասում է, այդ առանձին կլինիկա է, պետք չեմ ուզում հիմա դրա վրա սևեռվել։